ներքին կարոտ են, այդ ծարավն է, որ իրենց հոգիներու մեջ կսկա։ Ես նույն այդ ծարավով սիրելիներ ողջունեմ ձեզ բոլորդ, աղոթելով, որ բոլորից սրդերը աստուծո հանդիպ ունեցած այդ ծարավով ապրի, որովհետև երբ որ հողը ծարավ է, չուր կդրվի իրեն, և երբ չուր կստանա, անպայման ունեն փերք ունտա։ Այնպես էլ երբ մեր հոգիները աստուծո խոսքին, աստուծո թեմքին գարոտ են, ծարավ են, և երբ Աստված իր Սուրբ Հոգի շնորհքը կգրգի մեր բոլորի սրտերում մեջը, այնուամենայնիվ մենք ավելի փերք կունենանք, ավելի բդղապետ կդառնանք մեր կյանքի ընթացքին։ Ես ողջունեմ բոլորանոք, որոնք դարձյալ մեզի առաջին անգամ լալով է, որ միացան, աղոթելով, որ նաև իրենց հոգիները այս գիշերը դառնա այնպիսի հողմը ընդունելի, որ Տիրոջ հոգին անոր մեջ երբ որ կատկտի, անպայմանորեն իր երկը դա։ Մենք արդեն իսկ հասած ենք Մատթեոսի ավետարանի 18-րդ գլխու սերդողությունը։ Եվ անցյալ անգամին մենք սերդեցինք Մատթեոսի ավետարանի 1-14 համարները, այսօր պիտի սերդենք 15-35 համարները։ Անցյալ անգամին տեսանք, որ Հիսուս սկսե, ով որ իմ անունովս այս փոքրիկներին մեկը կընդունի, զիսկ կընդունի։ Եվ անցյալ անգամին տեսանք արդեն, որ Հիսուս ինքը բոլորիս օրինակ կուտա, որ մանուկի մեզ խոնարը լան, մանուկի մեզ հեզը լան, որպեսի կարենանք աստուծո արքայությունը ժառանգել։ Եվ երանյան օր, որ մանուկի մեզ խոնար կլան, ոչ թե մանուկ կլա հասարակի իմաստով, այլ մանուկի մեզ կամավորաբար իր անձը կխոնարեցնեն։ Եվ Հիսուս, երբ որ խոսեցավ ահավասիկ խոնարության մասին, մանուկի մեզ ըլլալու մասին, մեզի գուկա այստեղ ըսկսվունք մսորվեցնելու, թե եթե մեր եղբայրը մեզի թե մեղանչ է, ինչ պետք է ըլլա մերզ մեր յուրականչունին կեցվածքը։ Գործված ոչխարին արագով սիրելիներ, անցյալ անգամի մենք տեսանք, որ որքան Աստված զգուրախանար, երբ գործվածը կվերադառնար, երբ գործվածը կգտնվեր, որովհետև ասինք Աստված չուզեր մեղավորին մահը և գորուստը, այլ գուսե անորդարձի և պրկությունը։ Եթե Աստված ինքը որպես հովիվ գուրախանա մարդոց հարցով, որքան նաև մեզ մեր յուրականչուրեն կսպասի Աստված, որ երբ մեր եղբայրը մեզի թարնա զղջումով, մենք ընդունինք զինք, որովհետև եթե Աստված ինքը, որ հավատարիմ է իր խոստումներում և գները մեր բոլոր տեսակի մեղքերը, որքան ավելիով մենք էլ պետք է ներենք բոլոր անոնց, որոնք մեզի թեմ կմեղանչեն։ Գիտեք սիրելիներ, որովհետև եթե դունին մեջ երկու հոգիներ ներված ըլլան, միան այդ երկու հոգիներն է, որ ներված կմնան, թե ոչ ամբողջ դունը կխրոպի։ Բնականաբար ամբողջ դունը կխրոպի։ Նույնպես էլ երբ եկեղեցվո կյանքի մեջ երկու հոգիներ իրարու հետ վեց վիճաբանության մեջ ընան, ամբողջ եկեղեցին է, որ կխրոպի, ամբողջ եկեղեցին է, որ կդկարանա։ Եվ Աստուծո ընտանիքը, որովհետև մեկ է, պետք է ամենքը իրարու հետ հաշտ ապրեն։ Երևակայեցեք, եթե ձեռքս ցավի մեջ ըլա, ամբողջ մարմինս կցավի։ Եթե գլուխս ցավի մեջ ըլա, ամբողջ մարմինս կցավի։ Եթե սիրտս ցավի մեջ ըլա, ամբողջ մարմինս կցավի, և ոչ թե միայն ձեռքս, սիրտս կամ գլուխս։ Ինչու՞, որովհետև մեկ ամբողջություն է մարմինը, զանազան անդամները գազլված։ Նույնպես էլ սիրելիներ, եթե ընտանիքի մեջ երկու հոգիներ հարց ունեն, ամբողջ ընտանիքն է, որ խրովքի կմատնվի։ Եվ այսօր դժբախտաբար շատ տարածված երևույթ է, որ մարդիկ իրարու հետ նեղության մեջ ընկան։ Շատ հաճախ ամենուս կբադայի, մեծ թե փոքր, գրոնավոր կամ աշխարհական, որ հաճախ իրար մեջ կնեղանան, երբեմն ոչինչ հարցերը։ Եվ այդ հարցը սակայն, որպես մարդ մեր հպարտության մեջ կտնենք և կսկսին խոշորացությով տեսնել, մեծնել, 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 և նույնիսկ երբեմն մեր ընկերոջ, երբ որ գսենք, որ այսպիսի բան պատահեցավ, մեր ընկերը փող
եսիսերու վնաս չի ջանը մորցե մորցի բամը չէ ասիկա գբադային այս մի սարցը գսե ի՞նչ այդպես մտածած քեզի ավելի գմեծնա մեր սրդին հա ուրեմն ընկերոջս քաչալերանքն ունիմ պետք է ուրեմն դեմ դնեմ ասոր եւ այսպես կամած կամած բզդիկ հարցը գտարնա մեծ հարց գաթիմը գաթիմը մեղրը գտարնա մեծ բադուհաս եւ վերջը գներվինք իրանը ժամանակներով շաբաթներով ամիսներով ինձ տարիներով մինչև իսկ մա եւ եթե հարցնես սիրելի եղբայր եւ քույր ո՞վ է մեգուն ասես որ ինչու համար ներված ես լուսին հետ բադասխան չի դա բադասխաններ գներվի որոնք անպետք են չնչին են ջղջիմ են բզդիկ են բայց սրդի մեջ մեծած Եվ նայեք Հիսուս ինչ կսես սիրելներ այս մասին։ Եթե եղբայրդ քեզի թե մեղած է, քնա հանդիմանի զայն, երբ որ երկուքդ առանցին եք, եթե մտիկն է քեզի, եղբայրդ շահած կլաս։ Այս հատվածի մեջ սիրելներ Հիսուս երեք դարբեր քայլերու մասին մի խոսի, երեք ստեպերու մասին մի խոսի։ Առաջին, գսե, եթե եղբայրդ քեզի թե փորձած է, Թուն քնա եւ հանդիմանես զայն Ինչու ես պետք է երթամ միշտ այս է հարցումը Ինք թող կա ոտքիս Միշտ մեզ դարաբեցնողը սիրելիներ մեծության պարտություն եղած է Եսը ինչու ես պիտի երթամ Ինք թող կա Ինք է անձավորը մանավատ Ինք թող կա իծի Սիրելի եղբայր Որովհետեւ մեր քրիստոնեական բարդանությունը պիտի երլա որպես համայնք, որպես ընտանիք, որպես մեկ ամբողջություն Աստուծո դիմաց ելել եւ չցկել որ մեր հիվանդ եղբայրը հիվանդության մեջ մնա։ Սիրելի հայր եւ մայր, եթե քո զավակդ հիվանդության մեջ ըլլա, ի՞նչ կնես։ Տուն բժիշկը չես կամ չէ։ Տուն ինքը չէ որ նախաձեռնությունը գառնես, որպեսի զավակիդ բժշկությունը բերես։ Վստահ ապար այո։ Եթե բժիշկը ինք գուքա, դուք դեսել եք ոչխարը, որ հովիվին է դեմենք երտա, հովիվը գերտա։ Այլ խոսքով, երբ որ գտեսնեմ, որ հովիվը ոչխարը գործված է, ոչխարը չի գիներ երբ տարնա, հովիվը գերտա։ Երբ զավակը սխալ ճամփու մեջն է, մայրը հայրը իրենք է որ կայ գարդեն եւ գուզեն իրենց զավակը շտկել, ուղղության կանչել։ Այնպես ավ սիրելիներ, այստեղ Աս Հիսուս կսե թուն կնա եւ հանդիմանե ինչ կնշանակի հանդիմանե հանդիմանել սիրելիներ հաջող մեզի սխալ գհնչե մերականջին հանդիմանել նշանակի բախարագել խայտարագել ցույց տան իրեն ոչ հանդիմանել նշանակի թե հանդիման բերել որովհետեւ մարդիկ կան սիրելիներ որոնք Չեմ ընդհատարար որ մեղք գործած են։ Երբեք չեն գիտակցել որ իրենց մեկ խոսքը ուրիշի սրդին վիրավորանք եղած է։ Գբադայի չհաջող մեր կյանքի մեջը։ Եվ օրինակ գբադայի որ մեկը քեզ գսե որ ես քեզ մեն եղված եմ, ժամանակն է վերջ։ Դու գսես որ իղբայր ինչու՞ն եղ վերես։ Գսես որ դե դուն այդպես արդարություն ունեցա։ Հավատա, երթուն բադար դնա։ Ես մտքիս իսկ չի անցնել այդպես։ Եվ երբեմն նեղությունները այդպես կսկսեն սիրելներ։ Մեկ կողմը չի գիտեր ինչու համար նեղությունը ստեղծված է, մյուս կողմը այդ մարդի խոսքը լսած է կամ արարքը տեսած է եւ իր սրդի մեջ քեն պահած է։ Անոր համար Հիսուս սկսե քնա, դեմ հանդիման բեր իրեն։ Հանդիմանե, այսինքն ցույց տուր, որ մեղք գործած է կամ Սիրտդ նեղացուցած է որովհետև գրպանն ասում որ ինքը այդպես ըսած չէ քեզի եւ Հիսուս նայեցեք ուրիշ բան մնալ գշեշտ է երբ որ առանցին է շատ կարևոր է երբ մենք սիրելներ իրարուտի դողություն մի դենեն երբեմն մարդիկ կան հավաքականի մեջ չեն ընդունիր որ իրենց անցին դիտողություն ունես գաստվին Մարդիկ կան գնդունին, թեթևի գարդեն, բայց մեծ մասը, մեծ դողոսը չընդունին։ Երևակայեցեք, որ հանկարծ
ցեզմե մեգկա եւ ցեզմե մեգուն հանցարքու ուղագի բոլոր ինտիմացիմա երեսինս է գրնայդ մեգը չընդունի դերևս ոչինչ հարց մնե բայց սրդին ադիգա ավելի գրնամեցնալ անոր համար Հիսուս սկսե առանցին եւ որես հանդիմանե խրադե որովհետեւ մենք մեզ պետք է կնենք արդյոք երբ մեգը նույնիսկ աննշան սխալ մը կործե մեզիտեմ մենք կհետևին Քրիստոսի այս պատվերին սիրելին այսինքն գերտանք եւ գբռնենք զինք առանցին եւ գխոսինք թե ոչ գերտանք ուրիշներուն կփամփասենք որ մեզ այդպես սրա այսպես խոսեցավ սիրելներ մենք ապրին 21-րդ տարու մեջ հաղորդակցության communication-ի տարի մեջ բայց իրականության մեջ ամենը շատ բաքսովը այսօր գիտեք ինչն է հաղորդակցությունն է իրավունքը Մենք հաճախ վարժված ենք իրարու թեմ խոսելու, քան թե իրարու հետ խոսելու։ Վարժված ենք իրարու մասին խոսելու, քան թե իրարու հետ նստիր հասկացվելու։ Եվ այդ է սիրելիներ, որ մեջ կստեղծեն բաժանումներ, օրինակ, դունի մեջը հարց կպատահի, զավակը գերտա իր ընկերոջը կպատմի, որ դունի մեջ այսպես պատահեցավ։ Կամ գինը ուրիշ ընկերուին կպատմի, կամ ամուսինը իր բարեկամին կպատմի, եւ եթե դվյալ անձը, հաշտարար անձը, ճիշտ անձը չէ, ինչ կպատահի, ավելի կկայքայվի։ Որովհետեւ սիրելիներ, մենք փոխանակ զիրար հանդարտեցնելու ասելու որ վնաս չէ, հանդարտե, կպատահին այսպես բարը, կսկսենք զիրար քաչալերը։ Ինչ ամուսինը քեզ այդպես մարավ, ես դեղը դլամ, այլևս հետը չեմ խոսի, գբաջեմ իրեն։ Եվ գինը կամաց կամաց կսկսի գրնակ առնել կարծիքը եւ բաժանումները կստեղծվին։ Հետևաբար սիրելիներ, Հիսուսի այստեղ ասածը, որ մենք որպես մարդ թեմ հանդիմանք կանք։ Եվ նայեցեք ինչ կսե, եթե մտի կնե քեզի, եղբայրդ շահած կնաս։ Հետաքրքրական է, Նեղությունը գորուս կպատճառե։ Չկա յանքի մեջ նեղությունը, որ շահ կպատճառե։ Ընդհակառակը շահ կպատճառե հաշտությունը, որը նայեցեք Հիսուս սկսե, եթե մտիկ ընեքեսի, եղբայրդ շահած կլաս։ Ինչ բան է, շահած կլաս եղբայրդ իր բարեկամությունը, երկրորդ շահած կլաս անոր հոգին, որովհետև անոր հոգին մեղք է բրկած կլաս։ Եվ Հակոբոս Սարաքյան գսե, եղբայրներս, երբ ցեզ մե ոյևէ մեկը ճշմարտության ուղի են շեղի, եւ ուրիշ մահաճողի զայն վերադարձնեն, կիցեք թե մեղավորը իր մոլար ճամբեն դարձնողը, թե անոր հոգին մահվնեք բրկե, եւ թե իր բազմաթիվ մեղքերուն թողություն կգտնե։ Երբ որ եղբայրը շեղած է իրեն ճամբու մեջ կտնես սիրել եղբայր, եւ քո մեղքերը կներվին, եւ նաեւ եղբորդ հոգին բրկած կնաս։ Եվ ավելի թանկ չէ եղբոր հոգին բրկել, քան թե եղբայրը մեղքի մեջ պահել։ Երկրորդ ստեպը, երկրորդ քայլը ինչ է։ Հիսուս կսե, իսկ եթե մտիկ չնեք եզի, մեկ գնասե, որ հաշտում ես կացի խոսեցա, առանցին։ Եթե մդիկ չնեք ես Հիսուս կսե, հետդ մեկ երկու հոգի է վսար, որբեսի երկու կամ երեք վկաներու պերվով հաստատվի ամեն ամպաստանություն։ Երկրորդում օրինաց կրկի մեջ 19-րդ գլուխ, 15-րդ համար, Աստված կպատվիրե, որ ոյև է մեկ պան, որ բիդի հաստատվի մեկ երկու երեք հոգիներ ներկալնա, որբես վգա։ Եվ Հիսուս հիմա էլ գսե, Եթե եղբայրդ քեզ մտիկ չնե, երկու երեք հոգիով է քո կնա։ Հարցը սիրելիներ, բզդիկ հարցի մը համար չէ, հարցը մեծ հարցերու մասին, հավատքի հարցերու մասին։ Եթե քեզ մտիկ չնե, եկեղեցի են այլ խոսքով քեզի հավատակից երկու երեք հոգիներ հետ տա։ Ինչու, որբեսի քեզի պաշտպանեն, որբեսի քեզի պետքերան, ոչ, որբեսի անոնք Նաև եղբորդ բացադրեն, որ եղբայրը ըրածը սխալ է, այս է ճշմարտությունը։ Գիտեք,
Երորդ անցումը, երբ որ գտիդե հարցը, գրնա ավելի ճիշտ ձևով տալ, բայց ըսկուշ, մարդիկ այն խոջային պես են։ Գիտեք խոջան ինչպես է։ Օրմը խոջային երբ օքիներ բուքան գրի վրա ձեն։ Խոջան առաջինին գսե դուրս գեցի։ Գգան չէ, մյուսին գսե որի չի հարցը։ Գխոսի, գպատմի այսպես եղավ, այդպես եղավ, խոջան գտարնա գսե որ իրավունք ունի, ստուն կնա։ Մյուսին գան չէ, գսե ինչ է, քո հարցը։ Գպատմի, իրեն գսե որ թունալ իրավունք ունի, սկնա։ Խոջայի գործավորը ոտքին տակ նստած մտիկն է, որ խոջան ինչպես պատասխանի տեսնե, գսե խոջա էֆենդի գսե, ինչպես գսե երկուքին իրավունք տվիր եւ խրգեցիր գսե, խոջա գտարնա եւ գործավորը գսե թունալ իրավունք ունի։ Ամենուն իրավունքը դալով ամենուն իր խրգեր։ Ոչ սիրելիներ, որովհետև ասոնց նպատակը, այս վկաներու նպատակը միտելա ճշմարտությունը բացահայտեն, որովհետև ճշմարտությամբ մենք կհասնենք իսկական լուծումին, այլապես լուծումը լուծում չի դառնա։ Եվ երրորդ ստեպը, Հիսուս կսե, իսկ եթե անոնց արմատիկ չնե, եթե այս երկու կամ երեք վկաներուն արմատիկ չնե, բոլոր հավատացյալներու ներգայության ասեն, բոլոր հավատացյալներու ներգայության, այսինքն եկեղեցին ներգայության, ինչու սիրելիներ, որովհետև այստեղ Հիսուս ցույց տա, որ ոչ թե պետք է հրաժարի սերանաս առաջին հանգրվանին, ոչ, այլ պետք է ամբողջական չանքը տապես, որ եղբայրդ շահիս, եւ բոլորի ներգայության ասե, որպեսի բոլորնալ ոչ թե բախարագեն, խայդարագեն, այլ նույն ձևով, այլ ճշմարտությունը ցույց տա իրեն, որպեսի մարդը առիթ ունենա դառնալու։ Սիրելիներ, Աստված մեզի բազմաթիվ առիթներ կտա, որ ետ դառնան։ Մտիկն ենք Աստծո։ Սակայն երևակայեցեք, եթե Աստծոս ալ մտիկ չնե, մեծ բազմության ալ մտիկ չնե, ինչ պետք է ենք, Հիսուս կշարունակե։ Եվ եթե անոնց ալ մտիկ չնե, զինք նկատեր հեթանոսմը և կամ մաքսավորմը։ Մորցիր այլևս։ Հինգ դագարանի մեջ Աստված գսել, երբեք մի ադելքու եղբայրդ, որովհետև երբ որ գադես սիրելիներ, չես ուզել եղբորդ հետ հաշտվի։ Եվ ադելությամբ ոչ մեկ հարց կլուծվի։ Ադելությունը գիտեք կնմանի թարախի, ներքին թարախի, որ մեջը գաղտոտ է, բայց երբեք չի մաքրվի։ Սերն է, որ եղբորդ ետ պետք է վերադարձնե քեզի։ Եվ անցյալին սիրելիներ, գիտեք որ Գարավանությունները, երբ որ քրիստոնյա չէին, հետանոս էին, Բողոս Առաքյալը իր ժողովրդին գտելատրել, որ ոչ թե երթան անաստված թագավորներուքով, այլ երթան եկեղեցի, եկեղեցվո հայրենուքով, և հարցը հոր լուծել, այսօր սիրելներ Պարք Աստուծո, բազմաթիվ քրիստոնյա թագավորներ կան, բայց որքանով արդար են անոնց տեսած թադերը, որովհետև իսկական թադը սիրելիներ Աստծո կողմն է։ Մարդիկ կան այսօր, որոնք թադավոր են, այո, բայց հաճախ կմահաճ կերպով գտադեն, կամ շահի համար գտադեն, կամ երբ որ թրան դաս ավիլի, կու գոմը կպրնեն։ Որ մեկն է իսկական դատավարությունը։ Մարավան սիրելներ, այսօր մարդիկ զուր դեղը, բարակ դեղը երբեմն կպանդարգվին։ Ինչու, որովհետև իրենց պաստապան ավելի դգար է, որովհետև դատավոր ավելի զորավոր եղած է, և այդպիսի վճիրած է։ Այստեղ հոգևոր իմաստով Աստված մեզի կտերատրե, որ հեթանոսից դեղ սեպեք, մաքսավորի դեղ։ Հետանոսը և մաքսավորը սիրելներ հրյա ժողովրդին կողմ է նկատված էին անհավատ։ Մենք գան այն եղբայրը, որ դարձի չի կա, ինչ ձևան, որ գործենք զինք ետ շահի, երբ դարձի չի կա, պետք է հերանաս։ Որ կանալ անիգա մոդի գնա սիրելներ, պետք է հերանալ, ինչու, որովհետև թերևս կու հերանալովը ժամանակ մը ետ
ինքը դարձիկա, զղճա, աբաշխարի հետ դարդա։ Ինչպես որ Բողոսարակյան օրը գորընթացված քաղուտի մեջը հարց ու պատահած էր, գսե, այդ մարդը սատանային մատնեցեք, որ թերևս մարմինով գործունի, սակայն հոգին փրկվի։ Այսինքն սիրելիներ, պետք է հերացնել եկեղեցին, պետք է հերացնել ընտանիքին, հերացնել անձին, որպեսզի թույնը մեջը չմնա։ Եթե փսխած, ապրված խնձորը առնես և առողջ խնձորներու մեջ տնես, մյուս խնձորները ինչ կլան, գավրվին։ Այնպես էլ, երբ հոգևորապես մեր անձ մարդը չուզեր դառնալ, ինչ ձև որ փորձես, չուզեր աստծո դառնալ, և ընդհակառակը պատճառը դառնա, որ քուն քո աստուծմետ դուրս գաս շեղիս, Հիսուսի խոսքը հիշեցեք, ավելի նախընտրելի է մեկ ոտքով Աստծո արքայությունը մտնել, քան թե երբեք չմտնել։ Ավելի լավ է մեկ աչքով մտնել Աստծո արքայությունը, քան երբեք չմտնել։ Այսինքն, բացատրեցինք անցյալ անգամին, որ մեզ պետք է հերացնել, գդրել, թափել այն բոլոր տեսակի մեղքերը, այն բոլոր տեսակի մարդիկը, որոնք արգել կդառնան մեր Աստծո հառաչացումին։ Բայց զգուշ, պետք չի անարգել, որովհետև գրնալալ ետ կդառնա, զղջումով, եթե դառնա, անպայմանորեն պետք է ընդունենք սիրելիներ։ 18-րդ համար, ներողություն, նախքան ադիգա, Հիսուս սկսե Ուգասո ավետարանի մեջ, 17-րդ գլուխ, 34-րդ համար, հետևաբար զգուշացեք, եթե եղբայրդ մեղ կործե, հանդիմանեզի, և եթե զղջա ները իրեն, նույնիսկ եթե օրվա մեջ 7 անգամ քեզ դեմ մեղաչե և 7 անգամ քեզ կալովս է գզղճամ, պետք է ներես սիրել։ Ներողությունը սիրելներ միշտ պատրաստ պետք է լա մեր սրտի մեջը։ Մենք միշտ պատրաստական պետք է լանք ընդունելու մեր եղբորը, եթե ինքը պատրաստ է զղճալ։ 18-րդ համար, վստահ գիտեք, թե ինչ որ գաբեք երկրի վրա, կապած միտելա երկրի մեջ, և ինչ որ արձակեք երկրի վրա, արձակված մի դիելա երկնքի մեջ։ Հիսուս Պետրոս Առաքյալի ըսած էր ասկի առաջ, 16-րդ գլխու 19-րդ համարի մեջ, որ ինչ որ գաբես երկրի վրա, կապված մի դիելա։ Այստեղ ամբողջ աշակերտներում գսեն և մանավանդ ամբողջ եկեղեցին գսեն։ Եկեղեցին ինքը սիրելներ իրավունք ունի, իշխանություն ունի Աստուծո կողմէ դրված մեղքերը գաբելու, մարդիկը գաբելու, կամ մարդիկը արձակելու, ինչ բանի մեջ, որ եթե մարդիկ չեն դառնար Աստուծո, եթե այս վերը հիշված երեք բարականերուն գերտաս առանցին չի ամոզվիր, գերտաս երբոքի հետ չի ամոզվիր, ամբողջ եկեղեցին դիմաց կխոսի սիրեն և դագավին կմնա իր մեղքի մեջ, եկեղեցին իշխանություն ունի, եկեղեցով Աշոնյաները իշխանություն ունին գաբելու զինք, մեղքի մեջ, մեղքը գաբանք է սիրելիներ, մեղքով է որ գգապվի։ Հիշեցեք, երբ որ Հիսուս ամենական բժշկություն մի դիկադարեր, մարդոց մե ինչ կներ, մեղքը ինչ կներ, գչնչեր, հետևաբար մեղքեն գթակեր, ամ որ մեղքի մեջ է, ուրեմն գաբված է, որովհետև մեղքը այնպիսի շղթամն է, որ մեզի գպրնե, գկաշե և չարին գտանե։ Ազատ է այն մարդը, որ Աստուծո շնորհքի մեջ է, իսկ գապված է այն մարդը, որ Աստուծո շնորհքեն դուրս է։ Եվ Հիսուս ինքը սա սիրելիներ, ինք տվավ իշխանությունը եկեղեցվով Աշտոնյաներուն ասելով, եթե մեգուն ներեք իր մեղքերը, թող ներված ըլլան, և եթե չներեք մեգուն մեղքերը, թող ներված չլան, որովհետև եկեղեցին ինչ որ երկրի վրա գգապե, Աստված երկնքի մեջ կհաստատե, եկեղեցվող խոսքը այլ խոսքով Աստուծո խոսքն է, ինչպես որ ժողովուրդը գսե, բազմության ցայնը Աստուծո ցայնն է, և ինչ որ եկեղեցին երկրի վրա գքագե, գարցագե, երբ զղջումը գլա, երկնքի մեջ Աստված ալ գարցագե։ Եկեղեցին այլ խոսքով, Քրիստոսի ներկայությունն է այս երկրի վրա։ Հետևաբար,
Եթե գուքանք այստեղ մեր մեղքերը խոստովանելու եւ գրոնավորի խնդրելու որ արծագե մեզի անիկա ոչ թե գրոնավորին ունեցած զորությունն է ոչ այլ Քրիստոսի դված իշխանությունը թե ինչ որ ներեք երկրի վրա ներված ողնա երկնքի մեջ եւ ինչ որ գաբեք երկրի վրա գաբած ողնա երկնքի մեջ անոր համար է որ մենք հավաքական խոստովանքի ընթացքին գսենք մեղա Աստուծո Եվ կանան գսի Աստված թողություն թող շնորհե։ Եվ վերջավորության գխնդրենք գրոնավորեն որ արծագումը դա արծագե Աստուծո խոսքին համաձայն։ Աստված երբեք պիտի չընդունի անոնք, որոնք եկեղեցվո կողմե կապված են սիրելներ։ Անշուշտ բացիային բարակային, երբ անարդարություն կա, երբեմն դժբախտաբար բադահած է սիրելիներ, որ անարդարությամբ գրոնավոր մհանգարց ուրիշի մգաբե այդ պարակային ինչ պիտի լավ վիճակը հիշեցեք երբ որ իձնե գույրը սիրելիներ Հիսուս բժշկեց սիրել հրյա ժողովրդի ղեկավարություն այդ ժամանակ չընդունեցին զի եւ ինչ լին թուրս վտարեցին իրենց ժողովարանեն սինագոգեն համայնքեն եւ Հիսուս երբ որ քիցավ որ թուրս տրածեն սինագոգեն Եվ հանդիպեցավ այդ գույրին, ասավ. Գհավատաս անոր որ քեզ բժշկեց։ Եվ ասավ, ով է դեր որ հավատամ Անիկա։ Ասավ, Անիկա Աստուծո որդին է։ Ասավ, այո գհավատամ։ Հիսուսավ ես եմ։ Ով որ Հիսուսի գհավատա, եւ անարդարության զոհ կացած է, արդեն իսկ սիրելներ արձակված է ամեն տեսակի գաբաներեն։ Բողոս արաքյալ գսե, կանով անոր, որ դրդմության բաճար եղան միայն զիս չեր որ դրդմեցուց այդ փոլորըդ, այդ արդեն անոր գպավի այն բադիժը, որ արդեն շադերեն գրեց։ Սիրելիներ, եվ որ մեզ մե մեղգը մեղ կործեց, եվ եվ զղջած մեզ մե յուրականչուրին բարդականությունն է ներել իրարում։ Բողոս արաքյալ գսե, ընդհակառակը ավելի պետք է ներել եւ հուսափել զին, որբեսի չլավը չափազանց դրդմութենեն հուսահատության մատնվի։ Եթե մեկը ասե որ ինձ եթե բիդի չներեք, լավ ես եթամ ուրեմն սատանայի զավակ դառնամ, ավելի հուսահատ կյանքի մեջ մտնե, այդ բարակային սիրելիներ մենք պատճառ գնանք որ Անիկա մեղքի մեջ լինա։ Անոր համար երբ եղբայրդ ու կա քեզ ներողություն կխնդրե, պարտավոր ես ներելու, որպեսզի հանգարց չլավ որ սատանան մեր աններողությունը օգտագործե և զինք խորտակե։ 19-րդ համար։ Հիսուս կսե, «Եթե գսեմ ցեզի, որ եթե ցեզ մե երկու հոգի երկրի վրա միապանին, ո՞վ է խնդրանքի համար, ինչ որ ալ խնդրեմ երկնավոր հայրս պիտի կատարե»՝ ասիգա։ Ամենամեծ խոստումներեն մեկն է սիրելիներ։ Ամենամեծ եւ զորեղ։ Եթե երկու հոգիներ իմ անունովը սավակվին, Եվ ինչ որ խնդրեն, երկնավոր հայրս պիտի դա իրենց։ Հիսուս սիրելիներ բազմաթիվ տեղեր ասած է. Իմ երկնավոր հոր մեզ խնդրեցեք, եւ պիտի դա ցեզի։ Բայց այստեղ հետաքրքրական է, գսե, երբ որ երկու հոգիներ հավաքվին, այդ երկու հոգիները գրնալալ քովքովի կան, գրնալալ որ մեկը աշխարհի լույս ծայրն է, մյուսը աշխարհի ծայրն է, Բայց երբ որ նույն հարցին համար աղոթեն, պիտի դրվի իրենց։ Շատ լավ։ Հարցում։ Ոմանք կան, որոնք գսեն, լավ, մենք երկու հոգիով չէ, 4 հոգիով, 8 հոգիով, 10 հոգիով, կամ 20 հոգիով, կամ ավելի մեծ խումբով, նույն հարցին համար աղոթեն են, և չեն ստացած պատասխանը։ Ուրեմն ինչ կարող ճիշտ է այս խոսքը։ Սիրելիներ, երբ մենք կգանքնինք աղոթքի եւ կսկսինք աղոթել մեր ցերկերը բաց, Աստված մեր ցերկերում մնայի։ Որքանով մեր ցերկերը մաքուր են ուրիշի արյունեն։ Որքանով մեր սրդերը մաքուր են ուրիշները համփասել է եւ չարախոսել է որքանով մեր հոգիները
մաքուր է, որ մենք գարենանք մեր աղոտքը աստուծոքով ընդունելի դարձնել, որովհետև ինչպես կուզես, որ աստված քեզի լսե, քու աղոտքը լսե, քու հետդ աղոտողներուն աղոտքը աղաչանքը լսե, երբ քու անցնող յանքդ ամբողջությամբ աստուծո հագարակ է, չգարձենք, որ եթե հիմա կովկովի կան հարցի մշուրջ և աղոթենք ամիջապես ուրեմն աստված բիդիրս է, եթե մենք մեր անցիալի գյանքը չենք մակրած, որով դեմ սիրելիներ, մեր աղոթքը լսվելու համար առաջին պայմանն է մեր անցիալը մակրել, ինչպես կրնաս եղբորդ չներած աստուծմեներում խնդրել, ինչպես կրնաս բադարակի հաղորդվիր, երբ սիրդդ ամբողջությամբ մեղքով ծառաբեռնված է։ Եվ ահա սիրելիներ, եթե գուզենք աստված մեզի լսե, եթե գուզենք մեր աղոթքը լսելի դառնա աստուծո, ամեն բանի առաջ պետք է մեր անձը մաքրենք ամեն տեսակի հարցերը։ Եվ հարցում, ով կա մեզ մեր, որ իր անցյալ ամբողջությամբ մաքրած է։ Որովհետև սիրելիներ, քիչ մեջ պիտի տեսնենք, աստուծո մեզի տված պատասխանը կպայմանավորվի մեր մաքուր կյանքով։ Եթե մաքուր ես, բոլոր խնդրանքներդ անպայմանորեն պիտի կատարվի։ Իսկ եթե մաքուր չես, չի գրնար աղոթքդ լսելի դառնա։ Որովհետև հիշեցեք Հիսուսի խոսքը. «Բադարակ մատուցած ադենդ, երբ հիշես, որ եղբայրդ քեզի դեմ բան ունի, սկե բադարակդ, նախ գնա աշտվե, հետո եկուր, որպեսզի քո խնդրանքդ կատարվի»։ Ով մեզ մե ամբողջապես մաքրած է իր հոգին։ Եվ այս մեկը սիրելիներ, դսեմ ինձ մեզ քրիստիան, որպեսզի մենք մեր հոգիի հայելի ընդդիմաց արդար օրեն գանքնինք, չպահվենք մեր պտամադին հետևը, որքանով ես Բարթև Վարդապետ Գյուլումյանս մաքուր կյանքը ապրածեմ, գաբրիմ, և հետևաբար իմ խնդրանքս ամիջապես պիտի կատարվի։ Ինքնակննատադությունը, ինքնակննությունը սիրելիներ, առաջին քայլ է սրտակման։ Որովհետև զորավոր է այն մարդը, ոչ թե որ ուժ ունի, այլ ինքզին կսրտակրե։ Որովհետև ֆիզիկական ուժը չէ զորավորը սիրելիներ, այլ հոգևոր ուժը։ Եվ համադացեք, ինչու համար սուրբերը մեծամեծ հրաշներ կատարած են, որովհետև սուրբերին ոչ, որովհետև իրենք իրենց անցյալը մաքրած էին։ Մենք այլ սիրելիներ, մեզի ընդդրված է մեծամեծ հրաշներ կատարել, եթե մենք մեր անձերը մաքրենք։ Եվ այս համարը կապ ունի նախորդ համարին հետ, որ երբ հավաքված ենք եկեղեցին, եւ եկեղեցին ինքը սիրելիներ, որպես աստուծո սրբության վայր, մեզ մեր յուրաքանչյուրը պետք է հատուկ նպատակի համար աղոթե։ Աղոթե, որ մաքրվի մարդոց հոգիները։ Այո, կովկովի գուկանք, երբ հոգի չէ, գրնանք բազմաթիվ անցերով կովկովի կանք, պատ չստանան մեր ուզածը։ Բաճարը ոյդև ինչ հոգիով կաղոթենք սիրելիներ։ Մենք եմ, որ գիրագի օրերը եկեղեցի կավակվինք, ինչ հոգիով որպես համայն կաղոթենք աստուծով։ Դուք գիտեք, որ եթե որպես համայնք ամենքս մաքուր
հոգիով աղոթենք, գիտեք ինչ կպատահի, մեծ հրաշ, մեծ երկրաշարժ, քորց կարակերոցի մեջ կգարտանք, կգարտանք, երբ որ համայնքը գաղոթեր, սիրելիներ, հանկարծ մեծ ցնցումը առաջացավ, եւ Անիկա աղոթքի պատասխաններ. Հավատացեք, սիրելիներ, եթե մենք մաքուր սրտով աղոթենք, մեծ ծնցում կառաջանա։ Հավատացյալներու ամբողջ բազմությունը մեկ սիրտ ու մեկ օքի է, գսե քորց կարակերոցը, եւ դարձյալ աղոթքի ժամանակ խոսած ադելը գսե, եւ երբ գաղոթեին, մեծ ծնցումը բադահեցավ։ Այդ ծնցումը, սիրելիներ, աղոթքի զորությունն է։ Բայց մենք ամեն մեկս մենք պես դենք։ Հաջախ բադրակի ընթացքին, ով ներս մտավ, ով դուրս ելավ, ով որու հետ եկավ, ով որու կով նստավ, ով մեկ մույսին ինչ ասավ, այսպիսի ջղջիմ հարցերով ավելի գսպաղին։ Եվ անոր համար մեր կյանքի մեջը այս մեծ հրաշքները դեղի չեն ունենալ։ 20-րդ համար, որովհետև ուր որ երկու կամ երեք հոգի հավաքվին իմ անունովս, ես հոն եմ անոնց միջև։ Հիսուսի անունը, երբ որ Հիսուս պիտի ծնե, հեշտագը սա Մարիամի, պիտի ծնի, անունը պիտի ծնես Էմանուել, որ կնշանակե Աստված մեզի հետ։ Հիսուս իր ծնունդով արդեն իսկ մեզի հետ է Աստված, եւ երբ որ պիտի համբարնար երկինք իր աշակերտներուն ինչ խոստացավ, ահավասիկ ես ձեզի հետ եմ մինչև աշխարհի վախճանը։ Հիսուս սիրելներ ոչ թե ֆիզիկապես, այլ հոգեպես, դերը հոգեպես ներկա է մեր սրտերում մեջը, անոնց որոնց իր անունը կկանչեն, որովհետև շատ խմպակներ կրնան նա։ Ֆուտբոլի խմպակ կրնանալ, բասկետի խմպակ կրնանալ, տենիսի խմպակ կրնանալ, կամ զանազան տեսակի խմպակներ, նույնիսկ հոգևոր խմպակներ կրնանալ, բայց չի նշանակել անպայմանորեն, որ դերը ներկա է այդ խմպակի մեջ, ոչ, այլ հստակ կերպով գսե, անոնք, որոնք իմ անունովս կհավաքվին։ Մարդիկ կան, որոնք դիրոջ անունով կհավաքվին, բայց դիրոջ ծառաներուն դեմ կխոսին։ Մարդիկ կան, որոնք Հիսուսի անունը գոգտագործեն, սակայն իրականության մեջ զիրար կհալածեն, զիրար կպամպասեն։ Եվ ինչպես կրնալալ, որ Հիսուսի անունը գուգանչենք, բայց մեր սրդերը ձուր են, պամպասանքով լեցուն են։ Սիրելիներ, մի հսպասեք, որ դերը ձեր սրդի մեջ թակավոր է, երբ որ դու թագավորին օրենքը չես հարգել, Հիսուս գսե մաքրել է զուտ, Հիսուս գսե սիրով լեց ուր սիրդըդ, եթե այդպես չես սնել, մի սպասեր, որ դերը իր ներկայությունը ըսկացնե քեզի, սուտ ես, որովհետև գեղձ ես ուրեմը, եթե դերը ուզես ըսկալ, ապա դիրոջ համացայն ապրե քու երկրավոր կյանքդ։ Եվ նայեցեք, սիրելիներ, այս ամբողջ հատվածը ներումի մասին է, ներում։ Հարցումը գծակի, որ Պետրոս Առաքյալը ինք պիտի հարցնե իմա։ Հաջորդ համարը, այն ադեն Պետրոս մոտեցավ Հիսուսի և հարցուց, գիտեք, Պետրոսը միշտ համարցակ է, միշտ մոդերար Հիսուսին, շատ լավ բան է սիրելիներ, մոտեցեք թուգար, եվ հարցնենք հիմա, Պետրոսի հետ, Հիսուսի եկեք հարցնենք, դեր, քանի անգամ, եթե եվ պայրս մեղանչեին դիտեմ, պետք է ներեմ իրեն, մինչև 7 անգամ, անցյալի սիրելիներ, ռապիները, հրյա գրոնավորները, գպատվիրեին միայն 3 անգամ ներել, եղբայրը, եւ 3 անգամ ադալ սիրելներ ամբողջ կյանքի ընթացքին,
Եթե մեկ անգամ եղբայրդ մեղանչ է քեզ եւ եկավ ներել։ Եթե երկրորդի մեղանչ է եկավ զղջած ներել։ Երրորդի մեղանչ է զղջած ներել։ Չորրորդին եթե մեղանչեց զղջած մի ներել։ Եվ կարծիք է մեր ժողովրդական առանձնալ քիչ այսօր ավելի իջած է։ Մեզ մե շատեր երեք անգամ չեն ներել։ Ժողովրդին ասացի պես առաջինը լավ, երկրորդը համ, երրորդը ծավ։ Մենք սիրելիներ որքանով կներենք։ Պողոս Առաքյալը կարծեք թե ավելի շնորհք մը գնե։ Եվ գսե Հիսուսի 7 անգամ թիվը կմեծնե, 7-ը որ կատարելություն խորհրդանշի, չէ՞։ Հետևաբար Հիսուսը գսե 7 անգամ ներեմ։ Բավարար չէ, լավ չէ։ Հարցումը մեզ մի յուրականչուրին սիրելներ։ Քանի անգամ եթե եղբայրդ մեղանչի եւ քեզի տուն գներես սիրել։ Մորցին ավիդարանական բահմը ճշմարտությունը։ Եթե այսօր եղբայրդ քեզի դեմ կործե, ընկերդ, բարեկամը, հարազատը, առաջին անգամ են գներես, երկրորդ անգամ են գներես, քանի անգամ գներենք, թող ամեն մեկը իր անձին հարցնե։ Եվ Հիսուս սիրելիներ կպատասխանե ոչ թե 7 անգամ, այլ 70 անգամ 7-ը։ Հիսուս մեր ցույցին մեզի 70 անգամ 7-ը մը, այսինքն 450 450 անգամ ներել, ասի լալիք է։ Հիմա մեկը գսե որ լավ, ես ուզեմ Հիսուսի նսածը կործաթել, կսկսի այլևս հաշիվ պահել։ 450 անգամ գտա, 451 անգամ ինգսե որ ես չեմ ներել։ Գսես ինչու՞, գսես Հիսուս սա որ 450 անգամ պետք է ներես, 70 անգամ 7-ը։ Ոչ սիրելի եղբայրեք, Հիսուս չսեր 77 անգամ 7-ը, որ այսինքն հաշիվ պետք է պահես, այլ որքան 7-ը թիվը գադարյալ է եւ որքան 77-ը մեծ թիվ է, անթիվ երբով այսինքն պետք է ներել, անթիվ երբով պետք է ներել։ Հոգչե թե մեր թիմացինը, մեր թիմաց կա զղջակ ամբոջ, կարևոր չէ, զղջակ ամբոջ մեր եղբայրը, կարևորը ադիգա իր կիտնալիկն է սիրել, կարևորը սակայն ես ինչպես, ինչպիսի վերաբերմունք ունենամ իմ եղբորս նկատմամբ։ Թուն ները, արդեն երբ որ ներես, թիմացնի գլխուն 1001 գայծեր կպերցնես սիրելներ։ Գիտեք, որովհետև ասեմ, քաղնիկ մտամ, եւ ասեմ, որ բոլոր տարի քաղնիկ կան։ Գիտեք, երբ որ գներես մեկումը, թեթևություն մը գսկաս։ Այլևս կհանգստանաս, ոչ երբ համը երբ քեզ միշտ կդանչե, միշտ կդանչե, միշտ կդանչե, երբ որ գներես, այլևս կհանդարդիս, հաճախ կդանչվիս։ Ես ասոր այդ հարցում, ես ասոր այդ հարցում, ես ասոր այդ հարցում, եւ այդ հարց ունենալու պատճառով հաղորդություն առածադեն տալ։ Այդ հաղորդությունը երբեմն քեզ կդանչի, որ պետք է առնեի արդյոք։ Հաճախ ինձ զուգան ոմանք արցնեն, այսու պետք է արդեմ, այսպես բամը պատահած է։ Սիրելի եղբայր եւ քույր, երբ դու Հիսուսի վեր բացած հատվածի մեջ սկացած ես եւ չէ ուզած ինքը ներողություն խնդրել, բայց դու ները, դու ավելի հանգստացած դիտելաս եւ ցկե որ իր մեղքը ինքը գրե։ Եվ ինչպես ունեն, գիտեք սիրելիներ, ցեզի միջոց մտամ, ծևմը։ Ամեն անգամ, երբ որ աղոտքի գնաք, ով որ ձեզ նեղացուցած է, կամ ինչ բանի որ նեղացած է, այդ հարցը աղոտքի բերեք Աստծո դիմաց։ Աղոտքի բերեք Աստծո դիմաց, եւ Աստծո հետ քննարկեցեք այդ հարցը։ Եվ ապքեվերջը Աստծո հանձնեցեք, որպեսզի ուսերդ այլևս վարինա։ Հավատա եղբայր եւ քույր, Աստված լավագույնը պիտի կարգարթեն։ Աստված լավագույնը պիտի դասավորեն։
Ինչ նեղություն, վիրավորանք, ցավ որ քեզի պատճառած են, դու Աստուծո անձն է, որովհետև հիշեցեք, ով որ ձեզ նեղացնե, ոչ թե ձեզ նեղացուցած գլա միայն, այլ Աստուծո. Ինչպես որ ով որ ձեզի բարի գործ է, ոչ թե միայն ձեզի բարի գործած գլա, այլ Աստուծո. Եվ այս խոսքը իմ խոսքս չէ, Հիսուսի խոսքը է, հիշեցեք, երբ որ Հիսուսը, քանի որ եղբայրներս մեկուն հակցուցիկ, խնցուցիկ, գերցուցիկ, այցելության կացիկ, ինձի եղացել է, և քանի որ մյուս կողմեն եղբայրներս մեկուն չհակցուցիկ, չգերցուցիկ, չխնցուցիկ, ինձի եղացել է, կտեսնեք, ուրեմն ինձի եղած անարքանքը, երբ որ ես Քրիստոսի ներկայացնեմ, Աստուծո ներկայացնեմ, այլևս ես ծերպազատած կլամ, եվ դիրոջից եմ դեր թունդ է ստատս, որովհետև Աստված իրեն որպես այդ վիրավորանք եղածը պիտի պահանջե մարդեն, եվ եթե Աստված պիտի պահանջե, մենք բարապ դեղտեր ինչ պահանջենք, եվ Հիսուս որպես Աստուծո անսահման ներողամդությունը ցույց տա, եւ նայեմ որպես մեզի սորվեցնեն ներել, ահա մեզի արագը կպատմեսնեն, շատ հետաքրքրական արագը կպատմե Հիսուս. Այս արագը միայն Մատթեոսի մեջ կգտնվի, բայց շատ գեղեցիկ է, եւ վստահ եմ, որ ինչ որ հիմա խոսեցա, շատերուտ համար շատ ծանր է, դերևս ոմանց համար ասեք, որ անկարելի բան է, բայց այս արագին լույսին տակ շատ բան պիտի հասկնանք. Եկեք կարդանք արագը, նայեցեք Հիսուս ինչ կսեր, որովհետև երկնքի արքայությունը գնմանի հետևյալին. Թագավոր մնար, որ ուզեց իր ձարաներուն հաշիվները կննել. Այս թագավորը սիրելին է, ազատ է, ուզած ադել իր հաշիվը պիտի կննել. Ամասի ուզեց, որ իր ձարաներուն հաշիվները կննել. Եվ երբ հաշվեկնությանը սկսավ, իրեն բերին բարդաբանը, մեկը որ բարդ ունի, որ միլիոնավոր ոսկի բարդ ուներ. Սիրելիներ, անցյալի միլիոնավոր ոսկի ունենալը անգարելի բան էր, թագավոր անգամ միլիոնավոր ոսկի չէր գնար ունենալը, բայց այս մարդը ավասին միլիոնավոր բարդ ուներ, եվ թագավորին կբերեմ, որ այս մարդը քեզի 60 բարդ ունի, մենք որպես դիրոջ ձարաներ սիրելիներ, մենք ձարաներն ենք դիրոջ, ինչ պաշտոնալ ունենանք, զավակի մեր պաշտոնի մեջ է նույնիսկ ձարայինք Աստուծո, այդ ձարայության մեջը մենք որքան անթիվ մեղքեր ունինք, բարքեր ունինք, հանցանքներ ունինք, որոնք պարտված են, և Աստված ոյեն է մեկ ժամանակ պիտիկա մեզ մե հաշիվ պահանջելու, սիրելիներ, որ պիտիկա, երբ Աստված մեզ մե յուրականչուրին պիտեսե հոսեգուր, հաշիվը տուր նայն, մենք գիտենք, որ բարդ ունինք, բայց չենք գիտենք, որ երբ պիտի կանչի Աստված մեզի մեր բարդքը ուզելու, ինչպես որ անորենը գիտե, որ ինքը մեղավոր է, երբ գնա շուտով պանդարգվի, բայց չի գիտեր, երբ պիտի պանդարգվի, Աստված սիրելիներ հանգարց կրնակալ, ուշադիր լինի, չսենք, որ ո՜, դեր երդասարդ ենք, երկար ժամանակ ունինք, ամիտ կսե Աստված, այսօր քո կյանքը պիտի արդեն, հետևաբար, դիրոջ օրը ինչի պես կա, կողի պես, մենք չի գիտեր, և կարելի չէ անգեխուսապին, մենք երբ որ բարդ ունի թիմացինի սիրելիներ, չի դա փախուստ, պիտի դա բարդը, Աստված մեզի մեր կարողություններուն համաձայն շնորհքներ կտա, որպեսզի շահարգենք անում, մենք կարևորը ինչ ամով գրնանք այդ շնորհքները գործադրել, և նայցեք 25-րդ համար, և քանի վճարելու կարողություն չուներ, դերը հրամայեց, որ զայն իր գնոջ և զավակներուն հետ որպես ըստուկ ձախեն, ինչպես նաև ունեցածը վճարել և բախտը վճարել, թրամ չուներ այս մարդը վճարելիք իր թագավորին,
Թակավորն ասավ. Չունիս շատ լավ։ Գինը զավակներդ ամենուն ծախեցեք ասոնց ըստու քերին ծախեցեք եւ ինչ որ գալված ունի ծախեցեք եւ տրամին ծիպերը։ Բայց նույնիսկ եթե ընդանիքով ծախվեի սիրելներ միլիոնավոր բարդքը բիդի չկոցվեր։ Այդքան որ անթիվ էր ասոնց բարդքը։ Եվ հետաքրքրական է սիրելիներ, ինչ կպատահի։ 26-րդ համար Ձարան թագավորին ոտքերուն ինգավ եւ աղաչեց ասելով. Համբերե եւ ժամանակ տուր ինձի եւ ես բոլորը կվճարեմ քեզի։ Եթե միչեմ ամբողջ կյանքին վերջալ աշխատելն է, ինչի՞ դեռ վճարել, ու այդքան շատ է։ Բայց Ձարան զունգի է գա վերթիմաց։ Մենք սիրելիներ, երբ մեղքի մեջ ենք, դիրոջ թիմաց եւ որքան զունգի հավատքով եւ ասեն դեր գխնդրեմ համբերե ինձի յանքս մի արներ յանք դուր ինձի որպեսի գարնամ եսալ ապրիլ մաքրել իմ զինքս համբերե սիրելի եղբայր եւ քույր աստված որքան համբերե մեզի աստուծո համբերությունը մենք շատ աջախ կշահագործենք Ինչպես որ զավակ մի իր ծնողքին ամբերությունը կշահագործե։ Ուս աշակերտները իրենց ուսուցիչին ամբերությունը կշահագործեն։ Բայց զգուշ, Աստուծո ամբերությունն եթե շահագործեն, վերջը նաև Աստուծո բադիժին թե մանդիման պիտի գտնվին։ Այստեղ Բարդաբանը ժամանակ կխնդրես սիրելիներ Բարդատիրոջմե, որպեսի կոնե բարդքերը գարեն ավճարել։ Այսօր որ բարդադերը ժամանակ կտա մեզի, եթե բարդ տված է եւ ժամանակը վերջացած է այլևս, ասես որ հաճիս ինձի բարդ ուր, որքան քեզի ժամանակ կտա բարդադերդ։ Բայց նայեցեք Աստված մեզի գուդա գյանք, գուդա ժամանակ։ Եվ ինչ ձևով թունք ու մեղքերուդ բարդքը պիտի վճարես, ուրիշ ձև չկա։ Այս մարդը չեր կնար ին ամբողջ ունեցածն անգամ դա։ Արդեն Հիսուս մեր բարդքը վճարած է սիրելիներ։ Արդեն Տերը մեր բարդքը վճարած է իր արյուն թափելով։ Եվ նայեցեք ինչ պատահեցավ։ Երբ որ Տերը Հիսուս մեզի համար իր արյունը թափած կնա, նայեցեք 27-րդ համար Ձարային Տերը քթած եւ բարդքը շնորհելով ղրգեց իրեն։ Բարդաբանը ժամանակ ուզեց Դիրոջն է որպեսի ժամանակ տա որպեսի բարդ իր կարնադար։ Աստված ժամանակ չդվավ միայն իրեն, գիտեք ինչ նա երկու հատ ավելի մեծ շնոր կրավ։ Բարդ ամբողջությամբ չնչեց եւ արձակեց, փողանակ փակ դնելու արձակեց։ Այս է Աստուծո շնորհքը սիրելի եղբայր եւ քույր։ Որքան էլ մեղք ունիս, ինչ տեսակ վիճակի հոգեվիճակի մեջ ա որ գտնվես, Ինչ տեսակ ցավ, նեղություն, դարաբանք, ինչ տեսակ մեղք ունիս, Աստված երբ իրեն դիմես, ոչ թե քեզի միայն ժամանակ ուտա, որ աբաշխարես, այլ գմորնա բարդքդ, որովհետև իմ եւ քու դեղդ Հիսուս վճարեց արդեն։ Իմ եւ քու դեղդ Հիսուս իր արյուն թափեց արդեն։ Եվ անոր համար ամեն բարդ լուծված է։ Եթե երևակայեցեք, եթե մեծ բարդ ունենաք եւ բարդաբան ցեսե որ բարդերդ եղբայր վերջացավ։ Դրված են բարդերը։ Ինչ կսկաս, ինչ կնես, գծածկես վրան, գամբուրես, ոտքերը գամբուրես։ Եվ ավասի մեսի դրված այդ բարդը, որ վճարված է, թշպախտաբար պատմությունը այս անգամ քերեցիկ չի վերջանալու սիրելիներ։ Ինչ կբարայի։ Հաջորդ երկու համարները նայեցեք 28-րդ համար Հազիվ Ձարան դուրս ելավ դերը իրեն ներեց Հազիվ Դիրոջմեն դուրս կովեն դուրս ելավ ինչ լավ կդավ իր ձարայագիցներեն մեկը որ չնչին գումարը բարդականել իրեն ինքը Դիրոջ մեծ գումար բարդականել միլիոնավոր իսկ իր ձարայագիցը իրեն բստի գումարը բարդականել անոր գուգորտեն բռնելով գխեղտեր զայն ու գսեր Բարդ կդվճարե ինձի։
Զարայեգիցը ոտքերուն ինգավ եւ աղաչեցրով համբերե եւ ժամրակ ուր ինձի եւ ես բարձս կվճարեմ Փայց անիգա ճուզեց լսել Անտագարայը քնած եւ փամն դել դավ զայն ինչե որ բարձ կվճարեմ Զո ամիդա Թուն նույն վիճակի մեջ ինգած չէի Թուն քիչ առաջ նույն խոսքը չսիր Կուտակավորիտ որ թակավոր ինձի ժամանակ դուր հաջիս եւ ես բոլոր բարքերս կվճարեմ եւ թակավորը քեզ ոչ թե մի ժամանակ դվա այնուս բարքեր ներեց իստուն ամբիդան մարդ առած չար մարդ եղբայրդ որ բզդիկ մեղ կործերը կու նկատմամբդ բզդիկ բարք ունի կու նկատմամբդ թուն փոխանակ Նույն ոգիով վարվելու, նույն ներողամդությունը ունենալու, գոգորթեն կբռնես եւ գսես որ բարձրս հիմա գուզեմ, բարձրս հիմա գուզեմ։ Եվ քեզ սկեն խեջը որ աշխատի եւ վճարի, դառնես իրեն փափկ կնես։ Այսօրվան վիճակը չէ սիրելիներ։ Որքան աստված մեզի գները, մենք ընդհակառակը չենք ներել իրանը։ Եվ այդպիսով Մեր թիմացին գողորտը կբռնենք, այս խոսքով նեղություններով մեջ կտնենք։ Որքան Աստված պիտի համբերե սիրելներ այս եղած անարդարության։ Մարդը չի խնդրել, որ իր բարդքը ները։ Մորցի հաճիս չսեր, հաճիս բարդքս ները չեմ գնար վճարը, ոչ կսե ինձի ժամանակ դուր։ Եվ սիրելներ, այդ առաջին մարդը զարան, ինքը նույն Դժվարություն ունեցած էր մորթին վրա։ Պետք է սկար, ինչու՞ համար Հիսուս ձնավ մարմինը սկեցավ, որպեսզի սկա մեզի հետ։ Ինչպես որ ժողովուրդը լսե, գուշտը անոթին կորեն չի հասկնալ։ Երբ որ սիրելիներ չես ծավիր ծավ քաշողին հետ, չես գիտեր ինչ կնշանակի ծավ։ Բայց այս մարդ ինքը ծաված է եւ չուզեր նաեւ Սավին իր ընկերոջը եւ դեցեն ինչ կպատահի։ Մեգուն չի մնալ։ Հազիվ ծար եւ մյուս ծարաները պատահած դեսան շատ ներվեցավ եւ եկան ու իրենց ծիրոջ պատմեցի ինչ որ պատահեցավ։ Իր ընկերները երբ որ դեսան շատ ներվեցան միտքերներսին զո աբերախտ դերդ քեզի ներեց հիմա դու ուրիշի չես ներգոր եւ ծավեցավ Եթե սիրելներ դուք դեսնեք անարդար փամը որ գបադայի ցեր շուրջը ինչ կլա ուրախանաք գսեք ինչ աղոր է Թե ոչ կծավի Եթե ես եւ դու կծավինք սիրելի եղբայր հապա որքան ավելի աստված Եթե ինձ եւ քեզի համար անարդար է այս յանքի մեջ եղած գաղ մերևույթները հապա որքան ավելի աստուծո Եվ նայեցեք այս մարդիկը քացին դիրոջ Հակաբորին դիմաց եւսին մենք ալ սիրելներ ծավեր ունենք դիրոջը ասեք աստուծո ասեք աղոտքի ճանապարհով եւ աստված պիտի լսե անպատասխան պիտի չծկի աստված եւ նայեցեք ինչ լավ հակաբորը այն ադեն դերը գաչեց այդ զարան եւ ասավ չար զարան ամբողջ բարդկերը չնորեցի քեզի որովհետև աղաչեցին ինձի զո ամբիդան եկար ոտքերս համբուրեցիր որ քեզի ժամանակ տամ ես ոչ միայն քեզ ժամանակ տվի այդ զո ամեն բարդկերը չնչեցի աչքը ձակ մարդ չար մարդ պետք չէ որ թունալ ողորմեր ընկերոջդ ինչպես ես քեզ ողորմեցա Բեք չես իրենի եղբայր եւ քույր ողորմեն իրարու քուտ ունենալ իրարու հանդեպ սեր ունենալ իրարու հանդեպ ինչպես որ դերը ողորմի մեզի Հիսուս կսե ինձի ար քեզի ար եղբայր ես քո բոլոր բարքերդ ներեցի ես քո բոլոր անձակներդ ներեցի ինչպես դու ուրիշին անձակը չես ներել Չէ որ Հիսուս ինքսորվեցուց մեզի հայրների մեջ եւ թող մեզ զբարգիս մեր որբես եւ մեկ թողում մերոց բարտաբանած այսինքն եւ ները մեզի մեր բարդկերը մեր մեղքերը ինչպես որ մենք ուրիշի մեղքերը գներենք հարցում գներենք
մարդկանց բարկերը գադուցանենք, եթե միան թութակապար գգրտնենք, եթե միան շրտունք է, շրտներով է, որ մենք հայր մեր գսենք և ոչ թե հոգիով սրդով, ուրեմն սուտ է և մեր մեղքին վրա մեղք մնալ, որ ենք ավելցնեն։ Ալոր համար սիրելներ, արտարը լանք և դիրոչ լսենք դեր և մի ներեր մեզի մեր մեղքերը, ինչպես որ մենք ուրիշներում մեղքերը չենք ներել։ Որովհետև Հիսուս գսեր Մատթեոսի ավիրարանի 6-րդ գլխու 13, 14, 15-րդ համարի մեջ. Եթե դուք ներեք մարդոց մեղքերը, Աստվածան ձեզ պիտի ներեք։ Իսկ եթե դուք չներեք ուրիշներում մեղքերը, Աստվածան ձեզ պիտի չներեք։ Որ մեկ ավելի կարևոր է, փրկվիլ, թե ոչ կորսվիլ, վստահաբար փրկվիլ։ Իսկ փրկությունը գաղտնի նաև մեր ներողամտութենեն։ Եթե գներեմ, ուրեմն պիտի փրկվիմ։ Ուրեմն ավելի լավ չէ սիրել լինել, որքան էլ դժվար է ներել, այո, թյուրին չէ, բայց անկարելի չէ։ Աստված մեզի շնորհք ու դա ողորմած ընդանում։ Ողորմած եղեք, ինչպես որ ես ողորմած եմ։ Աստված ինքը ողորմած է սիրելներ, և պետք է ողորմենք Երանի անոնց, որոնք ողորմություն ունեն, որովհետև ողորմություն պիտի գտնեն Աստծո մեջ։ Ինչպես որ ժողովուրդը գսի, Աստծո մեջ գտնես, Աստծո մեջ չգտնես, ինչ որ գցանես, հիշեցեք ոսկեգանոնը, ինչ որ գուզես, որ մարդիկ քեզի ընեն, դու նույնը արի ինձ։ Հիշեցեք Հիսուսի մյուս խոսքը, ինչ չափով որ մարդիկը չափես, նույն չափով Աստված քեզ պիտի չափի։ Եթե ներես, պիտի ներվես, եթե չներես, պիտի չներվես։ Ահա վասիք, ինչ որ խնդրեք իմ անունովս, Հայրս պիտի դա ձեզի, երբ որ դու ներես ուրիշին։ Այնադեմ պիտի ստանաս, ինչ որ խնդրես, և ոչ թե այնադեմ, երբ չես ներել և գխնդրես։ Եվ 34-րդ համար, և դերը պարգանալով թայիչներուն անցնեց զայն, որպեսի բաջեն, մինչև որ վճարե իր բոլոր բարքերը։ Հիմա Հիսուս ըսկիզբը ներողամտություն տվավ, բայց եվ որ դու չներեցիր ընկերոջին, ինչպես որ այս մարդը չներեց, Աստված պարգացավ, Աստուծոս սիրույն փոխարեն պարգության պիտի անտիպիս, երբ որ չես ներել եղբայրդ։ Եվ թահիչներում պիտի անցնեքիս, այսինքն չար սավրայի արբանյակներում, որպեսի դանչենք ես, մինչեն վերջ դանչենք ես։ Եվ նայցեք սիրելներ, Հակոբոս Արաքյալի խոսքը ինչ կսեր, երկրորդ գլուխ 13-րդ համար, որովհետև Աստված Երկրաստանի մեջ անողորմ պիտի ըլլա այն մարդու նկատմամբ, որ ուրիշներուն հանդեպ ողորմած չէ եղած։ Չլավ որ ասա դիմացունիք ագսեք, Աստված աջիս ազատե ինձի, Աստված ազատե ինձի, չկա, Աստված անողոր մի դրնա, բոլոր անոնց նկատմամբ, որոնք ուրիշներուն հանդեպ ողորմած չեն եղած, մինչդեռ ողորմած մարդուն բարակային, Աստուծո ողորմությունը պիտի հաղթանակի Դադաստանի ադեն։ Մարդ չկա, որ գարտանան Աստծո Դադաստանի դիմաց, բայց Աստուծո ողորմությունն է, որ մեզի պիտի արտարացնի։ Հետևաբար սիրելներ վերջին համարը, Աբա Հիսուս ավելցուց, ահա նույն ձևով իմ երկնավոր Հայրս պիտի վարվի ձեզի հետ, եթե ձեզ մեր յուրաքանչյուրը սրդանց չներե իր եղբոր անոր հանցանքները, նույն ձևով պիտի վարվի Աստված, եթե սրդանց չներեք, ուրիշ հարցը, չի պավեր միայն դերել, օքե, հիմա քանի որ այս կա մեծ պատուհաս կա, օքե, դներեմ, ոչ, չէ, որում ուրակ խտասվով, սրդանց, ոհո, Աստված, սրդանց սկսե, որով եդ եվ, եթե գեղծավորով ալ բիդիներ ենք,
սուտ երբոբինիները լավ հաշիվրեք որ աստված ալ ձեզ գերձավորապարները սուտ երբոբները դուք այդ կամ մեղ կործեցին աստուծո զղջացին եւ աստված ասի որ օքե հա դե գներեմ բայց ասի որ քեզ օքե մեջը ծուց մի տամ քեզի նայր ինչ մի դեմ քեզի երբագեցե եթե սրդած չներեք աստված ար սրդած մի չներեք Որովհետև սրդանց ինչու՞ է Հիսուս մեղքը ուր բավարարացրել սրդի մեջ։ Սրդանց մի դիներեն։ Եվ հավատացեք սիրելիներ, սրդանց ներումով մեր հոգին շարած կլա և մեր երկու հոգին շարած կլա։ Որովհետև Մարդեն ակնկալվածը իր կարեկցությունը Երանի անոնց, որով ողորմած կյանք ապրի։ Ամեն մեկ զավակ իր որը պատկերը դելա, եթե որը պատկերն են, պետք է ներենք։ Այս հատվածը սիրելներ, վստահ եմ, որ շատ դժվար է, շատ խորունգ է, և եթե դուն երթակ ձեր թուղթերը, այս թուղթերը, որ դարձյալ բաժնված են ձեզի, մի խնդրեմ, որ հատուկ աշխատանք տանիք, ամեն մեկդ, հասվաշուն չպանաք, և աշխատանք տանիք այսօր վրա։ Եվ տեսնեք, որ ինչաբով մենք պատրաստենք մեր եղբայրը ունևելու։ Հիշենք սիրելիներ, որ սատանան մեր սրդին մեջը թունավոր գայծեր գլեցնե և գհբարդացնե մեզ, որպեսզի մեր եղբայրները չներենք, մեր հարազատները չներենք, մեր ընկերները չներենք։ Եթե կուզենք իսկապես Աստծո շնորհքին արժանան, այս արագ օրենք արդեցին։ Ասիկա ոչ Հայր Բարթևին խոսքն է, ոչ ոև մեկ փիլիսոփայի խոսք է, ոչ այլ ոև մեկ գեղեցիկ խոսքեր են, ասիկա դիրոջ խոսքն է, և դիրոջ խոսքերը լրջությամբ պետք է նայել։ Եթե կուզենք իսկապես դիրոջ նմանի, դիրոջ քայլերուն ետև է մինի էտա։ Հապա ինչ, թուրինգը կարձեք, որ Քրիստոն է ընդյունը։ Հապա ինչ, Քրիստոսի հետքերում վրա ընկալելը, հեշտ պան կարձեք։ Հեշտ է բոլոր անոնց, որոնք մեծ հոգի ունին, որովհետև ոչ թե դգարներն է, որ գներեն, այլ զորավորներն է, որ գրնան։ Դգարները երբեք չեն գրնահնել։ Թող դիրոջ ներողամդության հոգի մեզ մեր յուրաքանչյուրին սիրտ դնեցնես սիրելիներ։ Մենք որ անթիվ, անհամար, անասելի, ցավեր, նեղություններ, հանցանքներ ու մեղքեր փորձած ենք Աստծո դիմաց, և Աստված ինք ոչ միայն պատրաստ է մեզ ներելու, այլ նույնիսկ չնչելու մեր պարտքերը, որքան ավելի մենք իրարու բսիկ մեղքերը։ Սատանան մեր կոնտրենք սիրելիներ, և դիրոջ հոգիով, երբ որ դուն երթակ մտածեցեք, և եթե նեղություններ ունիք ձեր շրջապատի մեջ, հաջորդող օրերում, հաջորդող շաբաթներում, ձեր այդ բոլոր մեղքերում համար թողություն խնդրեցեք և ներեցեք։ Գավարդեմ խոսքս Երեմիա մարգարեի 3-րդ գլխու 12-րդ համարով, որտեղ Իսրայելին ուղված է, բայց նաև յուրաքանչյուրիս Աստված կսե, վերադարձիր, ով ուխտատրուժ Իսրայել, իմ պարգությունս ձեր վրա չեն կապեր, քանի որ ես գարեգից եմ, ողորված եմ, Հավիդյան զայրույթ չեմ պահել։ Աստված Հավիդյան չի զայրանար մեզ, այսօր է այդ գարեգցության օրը, մեր սրդերը լայն կանանք, որպեսզի դիրոջ ողորմության գարենանք ողորմի է բոլորին։ Ամեն։ Սիրելիներ, կարդանք աղոթքը, Էջինք, թուն Սուրբդ և կադարյալդ, որ պեորձվեցար երկրիս վրա, որ չատ լավ գճանչնաս մեզ, որ ամեն օր ենթակայենք փորձվելուն և սխալելուն։ Մեր հացի պայքարենք, մեր պարասիրություններ են, մեր հավատքի բագասեն գծնին այնպիսի կացություններ,
որոնց դիմադրել անհնարի գտնվի մեզ երբեմն։ Բայց դու, որ հաղթել գրծար, նաև աղտություն խոստացար անոնց, որ քո ջանքովդ կկանեն և քեզի կապատկեն, մեզի ներշնչում և առաջնորդություն եղիր, ով դեր, ազատել մեզ չարել, ինչպես սորվեցիր ուտել, որովհետև քեզի կվայելեն պարկը, իշխանություն ու պատիվը, այժմ և միշտ և ավետիան սարդերից ամեն, նաև սիրելներ վերջին էջոպացեք, առակա Սուրբ Սարգիս զորավարի մասին կրությում գար, նու նգարտացեք, բայց աղոտքը միասին գարտանք Սուրբ Սարգիսի նվիրված, և բոլոր անոնք, որոնք Սուրբ Սարգիսի ձողովահության մեջ են, ու Աստված իրենց բոլորիս դինամացային դա բոլորի խնդրանքները և ուղտը կատարե, բոլոր Սարգիսներուն անունը շնորհավորելա։ Բարձրիալեն քերակույն պատիվը ստացար Քրիստոսիքով բարեխոսելու համար և դարձար մեր խնդրանքները կատարող, աղոտները լսող, սատանաները հարածող, ո բարակա Սուրբ Սարգիս, ծավերով լեցուն մարդկային կյանքին զորեղ բժիշկ, արդասուքը սրբող, նեղության մեջ ինգրածներու վիշտերը թյուրությամբ մեղմացնող, քերիները ազատող, ո բարակա Սուրբ Սարգիս, թուն որ ամեն դեղ կհիշվիս ու կպարապանվիս, որովհետև քեղեցիկ և բարի անուն ես, հավատացյալներուն շուրթերուն համար կաղցրը համբդու, գիշերուն ծերեն, հույսով քեզ կանչենք, արակահաս Սուրբ Սարգիս, բարեխոս եղիր Քրիստոսիքով մեր անձերուն համար, ամեն։ Մեր բոլորի հոգիներու մեջ ձուլի կանք և ամբողջ հոգիով կնդրենք, որ Աստված ներեմ ես, ներեմ էր բարգապանները և մեզ իդակամքը, որպեսի մենք անտարանք ուշներում։ Օրհնյալ մեր Հիսուս Քրիստոս, ամեն։
սրբոտվին երթայր խաղաղություն եւ դեր Հիսուս երիցի են ձեզ ընտանիսի հետ ամեն։ Սիրելիներ, քալ երեք շաբթի օրը հարցումներու օր է։ Այսինքն որ անգարելի է Պետրոս չգնաց սուգի չարա պերան չփացա պերան տրամ չարա այլ